Եվրասիա համագործակցություն հիմնադրամը ներկայացնում է Հոդված 27 արտահայտման ազատություն հաղորդաշարը։ Հաղորդման հովանավորն է Նիդերլանդների թագավորության արտաքին գործերի նախարարությունը։ Եթերում է Հոդված 27-ը, բարև ձեզ, քրիստոնեություն եւ իսլամ։ Թվում է, թե շատ մեծ թեմա է եւ իրոք շատ մեծ թեմա է, շատ տարողունակ, բայց ինչու է մեզ համար շատ ակտուալ։ Երեք առնվազն պատճառ կա, հա, մեկը այն է, որ խորհրդային միության քանդվելուց հետո Սեմյուել Հանտինգտոնը բախտի բերմամբ թե պատահմամբ մի բեսթսելեր հրատարակեց, որը կոչվում էր քաղաքակրթությունների բախում, եւ նա քաղաքակրթություն ասելով նկատի ուներ այդ մեծ տարածքները, որոնք հիմնականում այս կամ այն կրոնի ներկայացուցիչներին են պատկանում, այդ մշակութային տարածքները, քրիստոնեական քաղաքակրթություն, իսլամական, բուդդայական եւ այլն։ Եվ նրա ասելով բախում էր լինելու, որը ինչ որ չափով ըստ երևույթին իրոք տեղի է ունենում մի շարք իմաստներով։ Երկրորդ պատճառը այն է, որ հայերը, Հայաստանը, հայ ժողովուրդը դարեր շարունակ իսլամի հետ առնչվում է ու էլի շատ հակասական ձևով, հա, մի կողմից մեծ ավանդույթ կա պատմական գոյատևելու մուսուլմանների հետ կողքի բարեկամության հարաբերությունների, մյուս կողմից Հայաստանի հակառակորդները, Ադրբեջանը, ինչ որ իմաստով պատմականորեն Թուրքիան, իսլամ դավանող երկրներ եւ այնտեղ բնակվող ժողովրդների մեծամասնությունը իսլամ է դավանել, եւ այդ պատճառով իսլամի նկատմամբ Հայաստանում հայ ժողովրդի մեջ ընդհանրապես շատ հաճախ կա որոշակի վերապահում։ Եվ երրորդ պատճառը այն է, որ ահա մարտամիսը ավարտվեց, էլի Նովրուզ էր եւ էլի Իրանի մեր հարևանները մեծ քանակությամբ գալիս էին Հայաստան այստեղ նշելու, եւ շփումները իսլամի ներկայացուցիչների հետ, լինի դա արաբական երկրներից, հիմնականում Իրանից, շատ հաճախացել են մեր ամենօրյա կյանքում։ Բայց իհարկե ամբողջ քրիստոնեական աշխարհում եւ մանավանդ նաեւ առանձին վերցրած նաեւ Հայաստանում ու հայ ժողովրդի մոտ կա որոշակի վերապահումներ, որոնք կարելի է երևի ձևակերպել այսպես. ինչ որ բան պակասում է իսլամի դավանանքի քրիստոնեության կրոմինի մեջ։ Ես ուզում եմ հարցս ուղղել առաջին հերթին արաբակետ, իսլամակետ Հայկ Քոչարյանին։ Հայկ, երկար տարիներ ուսումնասիրում եք, ի՞նչն է պակասում, ինչ որ բան իրոք պակասում է իսլամի մեջ, որը կա քրիստոնեության մեջ եւ չկա իսլամում։ Դժվար հարց է, որոշ հարցը, որոշ սպեկտրում որ նայեք, կարող է պակասում է, բայց խնդիրը դրված չի պակավել լինելու կամ պակաս լինելու, այսինքն սա մի հատ ուրիշ արժեքային համակարգ է իսլամը, քրիստոնեությունը ուրիշ արժեքային համակարգ է։ Այս երկու տարբեր արժեքային համակարգերը ձևավորվել են պատմական տարբեր կոնտեքստներում եւ ունեն իրենց սնուցման դաշտը։ Այսինքն իրենց դնել հարցը ավել թե պակաս արդեն կոնստրուկտիվ չի ստացվում այդ խոսակցությունը։ Չի կարող եք ասել, ասենք, ինչ որ հասկացություն իսլամում չկա, կա քրիստոնեության մեջ եւ հակառակը կա, մի բան էլ կա, որը քրիստոնեության մեջ չկա։ Կա այդպիսի։ Այս բանը ես միանգամից դժվարանում եմ տենց բան հիշել, բայց լավ, ջիհադ հասկացություն կա քրիստոնեության մեջ։ Քրիստոնեության մեջ այն տեսքով ու այն ձևակերպման, ոնց որ կա իսլամ, բարձր չկա, բայց եթե ջիհադը չեք դիտարկում միայն սրբազան պատերազմը, դիտարկենք նաև ինքնակատարելագործություն, որը կա իսլամում, իսկ մարդը պետք է, մուսուլմանը առաջին աշխատի ինքն իր վրա փորձի դառնալ կարգին, ազնիվ, հավատացյալ մուսուլման, այդ տեսանկյունից քրիստոնեությունը լավ պարտադրում քրիստոնյան լինել ազնիվ, բարի, այսինքն ջիհադ տերմինը ինքը հարաբերեն ջահադա բայից է, որ նշանակում է ջանք թափել։ Հիմա դու ջանք ես թափում ինքնակատարելագործում եւ քո իմացած ճշմարտությունը տարածելու։ Այդ տարածման մի տեսակն էլ սրովնա, սրով ջիհադնա, որը բոլորը գիտեն, որ ջիհադը մենց միայն դա է։ Այսինքն այդ տեսանկյունից տերմինը կարող է չկա, բայց երևույթները, որոնք
պարտադրում է իսլամը ինքնակատարելագործել, կա նաև քրիստոնեության մեջ։ Եվ վերելա նաև քրիստոնեության պատմության ընթացքում Հովհաննես այստեղ կօգնի, որ այսինքն նույն թրով եւ սրով քրիստոնեությունը են տարածել։ Լավ, Հովհաննեսին ուրեմն ուղենք հաջորդ հարցը, քրիստոնեության ասել ինկվիզիցիայի ժամանակը կամ այդ կրոնական պատերազմների նույն վիճակներ, ինչ որ իսլամի առաջ խաղացման փոքր։ Իհարկե տարբեր են վիճակները, այսինքն համատել ասել, որ իսլամական ջիհադը նույնն է, ինչ ասենք խաչակրած արշավանքները քրիստոնեական քրիստոնեության պատմության մեջ ես չէի հանգնի, բայց ասենք, որ խաչակրած արշավանքները եւս տեղի ունեցան նաեւ կրոնական հիմքով, չնայած խաչակրած արշավանքների կոչը երբ որ արեց այնտեղ Ուրբանոս II պապը ոչ միայն կրոնական մոտիվը շեշտադրեց, այլ նաեւ տնտեսականը, որը եւ խրախուսեց եւ այդ ժամանակի պատմական դեպքերի վերումով դա տեղի ունեցավ։ Այսինքն երևույթը տվյալ պատմական ժամանակաշրջանի մեջ դիտարկելու պարագայում մենք կունենանք ամբողջական պատկեր, իսկ ասենք ջիհադը ու զուգահեռներ տանել ջիհադի ու ինկվիզիցիայի միջև ես խուսափեի այդ զուգահեռները տանելուց, որովհետև դրանք իմ կարծիքով տարբեր process-ներ են։ Մեկը, ինչպես Հայկը նշեց, ինքնակատարելագործում, հավատքի քարոշչություն, մյուսը հոգների բացահայտում եւ այսպես պապական իշխանության բուրգի, ուրեմն անձեռնմխելիության պահպանում։ Մյուս կողմից ասեմ ձեզ, որ իմ կարծիքով քրիստոնեության եւ իսլամի հիմնական տարբերություններից մեկը, որը ես կդիտարկեի, դա այսպես ճնշման մեխանիզմներն են։ Եթե իսլամում հասարակական զանգվածը բավականին բոլոր երկրների եւ իսլամի բոլոր ճյուղերի վրա չեմ տարածի ասած, բայց հիմնականում այդպես է, եթե այնտեղ շատ ավելի հետևողական են իսլամի նորմերի պահպանությանը, ապա քրիստոնեության մեջ հենց սկզբից եւ այդ ազատության գաղափարը դրված է եղել եւ այդ ազատությունը փաստորեն հիմք է տվել, որ քրիստոնեությունը քրիստոնյա մարդը իրեն ավելի ազատ զգա եւ այդ պատճառով էլ ասենք քրիստոնեության մեջ մենք ունենք այսքան բազմազանություն տարբեր կրոնական կառույցների, կազմակերպությունների, որը հենց իսկ գալիս է քրիստոնեությունից, որովհետև քրիստոնեությունը մարդուն տալիս է ազատ կամք եւ այդ ազատ կամքով իր կրոնը ընտրելու հնարավորություն։ Շատ լավ, շատ կարճ խոսքս պարոն Բալուլյանին, եթե կարող եք նույն հարցը, ինչ որ ես պարոն Քոչարյանին տվեցի, տարբերություն կա ինչ որ բան, որ իսլամում պակասում է, քրիստոնեությունում կա։ Մեն փորձը գալիս է աշխատելուց քրիստոնյա եւ մուսուլմանների հետ, բայց որպես ուղղակի աշխատողներ, երբ որ մենք աշխատում ենք տարբեր երկրներում, տարբեր միջավայրերում, ես ամենասկզբից նույնիսկ չեմ իմացել ով է քրիստոնյա, ով է մուսուլման, մանավանդ երբ որ իրանք գալիս են այն երկրներից, որտեղ դա խառն, ասենք Չինաստանից կամ Հնդկաստանից, այդ երկրի աշխատողներից, իրանց ապրելակերպն է տարբերվում, քրիստոնյաներին է տարբերվում, բայց որ ասեմ, եթե մարդիկ շատ այդ դավանանքին չեն հետևում, այսինքն գաղափարախոսությունը իրանց կյանքի հիմնական իմաստը չի ու դրանով իրանք չեն օրեցօր ապրում ու տարապում, կարելի ասել ինչ որ դեպքում, ոչ մի ձևով չի արտահայտում տարբերությունը իմ համար, թե քրիստոնյա, թե մուսուլման, եղել են հավասար աշխատողներ իրանց ապրել, իրանց վարվելակերպով գործի մեջ, բայց ասենք իրանց ապրելաձևը տարբերվել է, թե մուսուլմանին, թե քրիստոնյան, բայց որ ասեմ, սրանք ավելի լավն են եղել, նրանք ավելի վատ ինչ որտեղ կամ այս հակառակը, սուտ խոսք։ Շատ լավ, շնորհակալություն։ Հիմա տեսնենք մեկ այլ դեպք շփման մեր ֆիլմի հերոսը այստեղ ներկա է, Սարգիսը, եւ նրա մասնակցությամբ մի ֆիլմ է արվել նրա կյանքի փորձերի վերաբերյալ, որից մի հատված հիմա կդիտենք։ Մի սիրել եմ ճանապարհորդություն, որովհետև կյանքն էլ է իմ համար ճանապարհորդություն, բայց որ գումար չունեի, թվում է, թե դա միշտ կմնա իմ համար երազան։ Ապրելով Մանկատանը, մեզ մոտ շատ եվրոպայից հյուրեր էին եկել, Անգլիայից, Ֆրանսիայից, իմ համար դա նորություն չէր, որովհետև միշտ եկել գնացել են, բայց օրերից մի օր, երբ որ եկավ Միլադը, Էմիլը ու իրանք Պարսիկ էին մահմեդական աշխարհի մշակույթները իրանց լրիվ տարբեր են, ինձ այդը հետաքրքրեց,
բայց մեր երեխեքը շատ վատ էին նայում իրանց դեմ ազերը իրան շատ սենց խառը ինչ որ տարբերվում էին այլ երկրացիներից տղա չեն իրանք ասում են դու էլ յանեմ դու ինչ ես խես իրանց հետ սենց շփվում բայց երբ որ ես իրանց հետ շփվում էի քանի գնում էր մենք մեր ընկերությունը ավելի ուժեղանում էր գնացել ենք շատ լավ տեղեր այցելել ենք իրանց ընկերներին Ղարաբաղ են գնացել Հրազդան են գնացել ու ճանաչեցի ես այդ ժամանակ երբ որ ես գայս էի մանկատուն ձեռ էին առնում հան ընկերներդ ո՞նց են ասում ես շատ լավ մարդիկ են դուք չես ճանաչում արի ծանոթացնեմ քեզ մեզի պետք չի մենք տղա ենք մենք դրանց այդ գորշին դ պարսիկ են գնա մի հատ մուսուլման դար դավանապողի ասում ու կրոնի մեջ չի ամեն ինչ դու քրիստոնյայից դու հենց ինքդ ես ինձ վիրավորում ես ինքս քրիստոնյա լինելով տենում ես որ դա ինչ որ կապ չունի մարդս մարդ լինենք այսօր արդեն մարդու հոգին է կարևոր ոչ թե կերպարը իրանց այդ ֆալաֆետ եմ կերել Ղարաբաղ եմ գնացել ոսկար այս մարդրանց ես չգնահատեի սիրեցի շատ սիրեցի որպես ինքեր նեղության պահին ինձ օգնել են راجب دین من خودم مسلمونم ولی خب دین هیچ وقت تاثیر نداشته روی روابط مردم روابطی که دیگران با هم دیگه دارن من اگه رفتم زادیک پیش بچه‌ها اصلا اونا مسیحی من مسلمون ولی دین هیچ تاثیر نداشت کلا من به همه دین‌ها احترام می‌ذارم دوستایی دارم که مسیحیان دوستای زیادی دارم دوستای یهودی زیاد دارم حتی دوست دارم که دین نداره ولی خب آدمه دین یه چیزیه که آدم بهش اعتقاد داره خیلی چیزی نیست که آدم بخواد دوستاشو بر اساس دینش انتخاب کنه Չնայած ես ինձ քրիստոնյա եմ, բայց ինձ շատ որպես տուրիստի աչքով միշտ հետաքրքրում էր այլ կրոններ, առավելևս մուսուլմանությունը։ Այդ իմ համար նորություն է։ Ու չգիտեի ոնց ճանապարհորդել, գտա ելքը, դա ավտոստոպն էր, մի հատ տարբերակը դա ավտոստոպն էր։ Աշխոս տարեկանում ավտոստոպ էի անում ու գնացի Ղարաբաղ ստացվեց։ Այդտեղ մտածեցի, եթե 260 կիլոմետր գնացել եմ, կարելի է փորձել Պարսկաստան։ Ու տենց ավտոստոպով գնացել եմ Պարսկաստան։ Շատ սիրեցի, շատ հետաքրքիր էր, ասեղ օրինակ սենց էս անում, չեն հասկանում, գիտես օքեյ են անում։ Իրան ու Արմենստան այս քաղաքների դուստան, ասեն ասեն կը հիմիշե علاوه بنومرلی علاوه مردمی روابط خیلی خوبی داشتن ولی خب این اواخر که توریست های ایرانی زیاد شدن اینجا دوستای توریستمون یه سری کارا میکنن که خیلی جالب نیست ما خود ما که ایرانی های ارمنستان هستیم و دستشون ناراحتیم چه برسه به ارمنی که 100% ناراحت میشن ولی خب این نمیتونه دلیل باشه که دوستای ارمنیمون همه ایرانی ها رو با یه چشم ببینن و به قول معروف با یه چوب بزنن Ես սիրում եմ ազատությունը, ճամփորդությունը։ Ազատությունը իմ համար ճամփորդություն է։ Չնայած դժվարություններին, խնդիրներին, մեկ միևնույնն է, ես շարունակելու եմ ճամփորդել։ Բնականաբար ֆիլմից ընդամենը մի հատված ցույց տրվեց եւ ես խորհուրդ եմ տալիս բոլոր հեռուստադիտողներին դիտել այդ ֆիլմը, այն կլինի եւ տեղադրված ինտերնետում եւ կցուցադրվի ակումբներում եւ հաշվի առնելով որ այնտեղի շատ ինձ համար հետաքրքիր դրվագներից մեկը բացակայում էր, ես ուզում եմ ֆիլմի հերոսին Սարգսին այդ հարցը ուղղել, Սարգիս կարող եք վերարտադրել եւ ինչ որ գուցե բան ավելացնել, որ ֆիլմում չկար, այն պատմությունը, թե ինչպես դուք իմամի հետ միասին նա հայկական աղոթքներ ասում, դուք այդ բանը լա իլա իլա լա մուսուլմանական աղոթքը։ Դա ես որ ճամփորդում էի, այնժամ այնտեղ նորմալ է իրանք ասեն, որտեղից ես շատ իրանք
Եթե մենք մեր երկրում տեսնենք երկրացի, մենք չենք ասում, «Վաու, որտեղից էս, իսկ այնտեղ այդ սովորությունը կա»։ Խարեջի է, արտասամանցի է, Մեսիհի է։ Այս սովորությունը իրանց մոտ կա ու հարցնում էին, ասում էին, «Մեսիհի, Մեսիհի, Մեսիհի», ասում էին, «Հա, հա», ու ասում էին, «Բիա, բիա», այսինքն արի մեր մեզ չէդ, տես, որովհետև իրանց համար ես սպասվավոր հյուր էի։ Իսկ Մեսիհի ինչ է։ Մեսիհի, այսինքն քրիստոնյա, գնում էի, մոլան ուրախանում էր, բաներ անում, գիտեր թե ես եկել եմ իսլամ ընդունելու, բայց ես շատերը ասում էին, իսլամ ես եկել ուրախանալով, ձեռքս հլը ես բարև չտված, արդեն բոլորը ինձ ասում էին, իսլամ ես եկել ընդունելու, ասում էի, չէ, ես չեմ եկել իսլամ ընդունելու, ես եկել եմ զուտ ծանոթանալու, իմանալու, որովհետև եկա ճանապարհ եմ կտրել, ուզում եմ արդյունքը իմ տեսնել, շատ սիրել եմ ճամփորդություն, իսլամ, թեկուզ Բուդդա, ու իրանք ասում էին, ասայի լայ, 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 ես ասում էի, երբ որ դու կաղոթես իմ աղոթքը, ես կաղոթեմ քո աղոթքը։ Ու շատերը ինձ ասում էին, դարի մուսուլման, ասեցի, դարի քրիստոնյա, վատ ընդունես, ես էլ էի վատ ընդունում, պես ինձ համար էլ է վիրավորական։ Ու ես երբ որ Թաբրիզում Շահնաս հայկական թաղամասում մի փոքր մզկիտ կար, մոլային հայկական աղոթք սովորացրեցի, ավելի ճիշտ սովորացրեցին, մեկ անգամ մենք աղոթեցինք ու ես էլ այդ ժամանակ լայլա իլալլան ասեցի, բայց դա չի նշանակում, որ ես իսլամ ընդունեցի։ Իրանք ասեցին մուսուլման, ես ասեցի, ես մուսուլման չդարա, խաչակնկվեցի եւ իսլամը գնաց իմ վրից։ Զուտ սա տուրիստական ինչ-որ իմ համար հետաքրքիր բան էր։ Ես ունեմ տենց ինչ-որ խնդիր, ես քրիստոնյա եմ, վերջ, պետք է իսլամի ինչ-որ ոչ մի բառ չասեմ, որովհետեւ հեսա մուսուլման կդառնամ, չէ։ Քրիստոնյա եմ, սիրում եմ ամեն կրոններ, կրոնը ինձ համար խաղաղություն պետք է լինի, բոլոր, այսինքն Բուդդա, իսլամ, քրիստոնեություն, միշտ բոլոր աստվածները թե մեկ են ու խաղաղություն։ Շատ լավ, Արդային ուզում եմ հարցս տալ, քանի որ դուք երկար տարիներ հետևում եք հենց այդ հարցին, որպես իրանագետ, արդյոք ո՞րն է ավելի տիպական հայ-իրանական շփումներում, մանավանդ երբ իրանցիները գալիս են Հայաստան, այն ինչպես Սարգիսն է շփվում, ներկայացնում, թե ինչ-որ կասկածներ, կասկածամտություն, այն ինչպես նրա հակառակորդներն են ներկայացվում ֆիլմի մեջ։ Կուզեի մի դիտարկում անել Սարգիսի պատմածին, շատ լավ է նրա նախաձեռնությունը, որ մոլային հորդորել է աղոթք ասել քրիստոնեական, բայց այն, որ մուսուլմաններն են նրան հորդորել են շահադան ասել, դա բոլորովին այլ բան է նշանակում, մուսուլմանի համար մեկին ստիպել ասել շահադա մուսուլմանների ներկայությամբ, դա նշանակում է դավանափոխ անել մարդուն, քրիստոնյան, որը մուսուլմանների ներկայությամբ կասի այդ լայլլահին, նշանակում է, որ նա դավանափոխ է եղել։ Միգուցե Սարգիսի տեսանկյունից հա, այսինքն նախապայմաններից մեկն է։ Ես մեկ անգամ կրկնեցի, բայց իմ համար այդպիսի բաներ չեն գործում, այդպիսի համակարգ չի գործում, ես ասեմ լայ լայ լալա, ուրեմն ես մուսուլման չկա իմ համար այդպիսի բաներ։ Դա դիտարկում Սարգիսի ասածին, իսկ ինչ վերաբերում է ձեր հարցին, ես կուզեի մենք հստակ տարբերեինք մեր վերաբերմունքը իրանցիներին, որոնք ժամանակավոր կամ մշտական ապրում են Հայաստանում, բիզնեսմեններ են, աշխատանքի բերումով են այստեղ, եւ մեր վերաբերմունքը տուրիստներին, որոնք մեծամասամբ ժամանում են մեզ մոտ Նովրուզի օրերին, այսինքն մարտին։ Ակնհայտ է, որ տարբերվում է այդ վերաբերմունքը։ Մենք շատ ավելի հանդուրժող ենք այն իրանցիների նկատմամբ, որոնք ապրում են Հայաստանում, եւ դա պայմանավորված է նրանով, որ մենք անհանդուրժող ենք ոչ թե նրանց կրոնի նկատմամբ, այլ անհանդուրժող ենք նրանց վարվելակերպի, տուրիստների նկատի ունեմ, նրանց արժե համակարգի, եւ քանի որ մեր հասարակությունը մասկուլին հասարակություն է, այսպես կոչված ֆեմինին արտաքինով մարդկանց, մենք այնքան էլ հանդուրժողաբար չենք վերաբերվում, իսկ Նովրուզի օրերին որպես տուրիզմ մեզ մոտ որպես կանոն ժամանում են երիտասարդները, նրանք գալիս են ազատությունը վայելելու, նրանք ավելի անկաշկանդ են եւ անհանդուրժողականության են արժանանում մեր հասարակության կողմից։ Պարսկական սպագետի ֆիլմում էլ Սարգիսը, եթե նկատեցիք, եթե հիշում եք, ասում էր, որ այն մարդիկ, որոնք անհանդուրժող էին Սարգիսի եւ նրա ընկերների նկատմամբ, մատնանշում էին նրանց մազերը, արտաքինը, հագուստը, իսկ այդ բոլորը իսլամի ատրիբուտներ չեն,
Այսինքն դրանք մասկուլին կամ ֆեմինին հասարակության արժեքային համակարգի դրսևորումներ են եւ որքան էլ որ պարադոքսալ լինի, սակայն իսլամական Իրանը շատ ավելի ֆեմինին հասարակություն է, քան մեր հասարակությունը եւ մենք ավելի ընկալում եւ լավ ենք ընդունում մասկուլին արժեքների կրող իրանցիների եւ այն բիզնեսմենները, որ ապրում են Հայաստանում, նրանք ի դեպ մեծամասամբ արևելյան ատրպատական նահանգից են եւ ոչ Թեհրանից եւ մարդաբանական տիպով եւ արժեքային համակարգով շատ ավելի նման են մեզ եւ նրանք շատ լավ ինտեգրված են Հայաստանում, փողոցում քայլելիս որևէ մեկը չտարբերում, որ նա իրանցի է եւ շատ հանգիստ հաճախում են մսկիթ, տոնում են իրենց ազգային եւ կրոնական տոները եւ որևէ անհանդուրժողականություն նրանց նկատմամբ չդրսեւորվի։ Այսինքն այդ եթե ինչ որ անհանդուրժողականության դեպքերի հանդիպում ենք Նովրուզի ժամանակ, ավելի շուտ նման է նույն անհանդուրժողականությունը, որ ասենք հիպիների նկատմամբ կհանդիպենք, ոչ թե իրանցիների ֆակտորով է, ազգային կամ կրոնական ֆակտորով է պայմանավորված։ Բայց դուք մի բան ասացիք, որը ես ուզում եմ կենտրոնանալ, նախորդ բանը։ Այ ինձ թվում է հենց դա է մեր, չգիտեմ, հայերիս ասեմ, թե քրիստոնյա մշակույթին պատկանողներիս, անկախ նրանից ինչքանով են հավատացել, վերաբերմունքը իսլամին։ Ասացիք, եթե նա ստիպեց, որ աղոթքը ասես, ապա դառնում ես մուսուլման իրենց հայացքում, որը գուցե ես չեմ կասկածում, որ որպես մասնագետ դուք գիտեք, որ դա այդպիսի կարգ է, բայց միևնույն ժամանակ ես այդտեղ զգում եմ հենց այդ միմյանց նկատմամբ անվստահությունը երկու մշակույթների, որովհետև դրսի մարդը կնայի, որ շատ խորացած չլինի, ասի աղոթքները փոխանակեցին, ինչ գեղեցիկ դեպք է, ապա մարդը, որը կամ մասնագետ է, կամ գուցե ուղակի նաև մի քիչ տեղյակ է եւ այդ անվստահությունն է ուզում դրսևորել, ասում է, որ չէ, քեզ իրականում խափում են, քեզ վերցնում են իրենց շարքերը առանց քեզ տեղյակ պահելու, հա, հարիվ ցնում են, ֆրցնում են։ Այդ դա հենց այդ անվստահության արտահայտություններից մեկն է եւ արդյոք եթե այդպես է, այսինքն խաղի կանոնները չես հստակեցնում, ասում ես աղոթքս ասա, ես էլ քոնը կասեմ, պարզվեց դրանով դու ինչ որ ակցիա ես կատարել, հա, նրան կատարում։ Դա արդյոք այն նշանը չէ, որ իրոք չեն վստահում եւ մրցակցության մեջ են գտնվում երկու կրոնները։ Որպեսզի բացառենք այդ անվստահությունը, նախ եւ առաջ գիտելիք է պետք ունենալ եւ կարծում եմ, որ քննարկումները այս տեսակ կրոնի վերաբերյալ շատ կարեւոր են, որովհետեւ մեր հասարակությունը իսկապես շատ քիչ բան գիտի իսլամի մասին եւ այդպիսի անվստահության դրսևորումներ կան նաեւ միջազգային, միջկրոնական ամուսնությունների պարագայում, քանի որ Իրանը շիա իսլամ է դավանում, իսկ շիա իսլամը թույլ է տալիս նաև ամուսնության ժամանակավոր տեսակը, այսինքն մարդ, որ ճամփորդում է կամ աշխատանքի բերումով գտնվում է այլ երկրում, կարող է ժամանակավոր ամուսնություն ամուսնանալ ժամանակավոր։ Այո, եւ այսինքն կանանց տեղյակ չեն պահում, որ սա ժամանակավոր տարբերակն է, ես նույնիսկ դրա մասին հաղորդում եմ տեսել ռուսական հեռուստատեսությամբ։ Հա։ Տեսեք, իրականում շիական օրենքը պահանջում է, որ կինը տեղյակ լինի, որ նա ժամանակավոր է ամուսնանում, բայց քանի որ մեր կանայք տեղյակ չեն իսլամից եւ Իրանում գործող օրենքներից, նրանք միգուցե չպահանջեն այդ պայմանագիրը, իրականում այդ ամեն ինչը ամրագրվում է պայմանագրով, այստեղ կա նաև լեզուն չիմանալու խնդիրը եւ շատ հաճախ կարող են խափված լինել եւ խափեության զոհ դառնալ։ Դրա համար ես շատ կարեւորում եմ այս տեսակ քննարկումները, բացի այդ ժամանակավոր ամուսնությունից բացի կիրառվում է նաև բազմակնությունը, բայց այս դեպքում նույնպես, եթե Իրանում իրանցու հետ են ամուսնանում, պայմանագրում նշվում է եւ կինը տեղյակ է լինում, որ ինքը երկրորդ, երրորդ կամ չորրորդ կինն է։ Իսկ այստեղ նորից գալիս է այդ չիմացության, գիտելիքի պակասի խնդիրը եւ կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ հասարակությունը իր հատկապես, որ հարևաններից 3-ը մուսուլմաններ են եւ նրանցից գոնե մեկի հետ սերտ հարաբերություններ ունենք, լավ կլինի, որ այդ կրոնին շատ ավելի ծանոթ լինենք եւ լավ, բայց անդրադառնանք այդ բազմակնության հարցին, կամ այլ կերպ, ինչ որ ով ուզում է կարող է կարծիք արտահայտել, այ դա հենց այն արժեքներից է, որոնք
քրիստոնեական մշակույթի կողմից, հա, քաղաքակրթության կողմից անընդունելի են համարվում։ Այո, թե ոչ։ Թե էլի էստեղ զուտ մշակութային տարբերություն է, միտեղ ուզեցինք թող բազմակնություն լինի, մյուստեղ միակնություն, երրորդ տեղը բազմամարդություն։ Մորմոնները ինչ աշխատ, որոնք արդեն ընդունել են միակնությունը, ժամանակին այդ ճյուղը քրիստոնեության ընդունել է բազմակնություն։ Ու հիմա ասենք մորմոնները Ամերիկայում, որոնք դեռ չեն ընդունում իրանց եկեղեցու այդ կոմպրոմիսը, որ ինքը եկել է, որ իրան ընդունեն որպես նորմալ գործող դավանանք, շարունակում են, ու գնում են դատի, նստում են բանդ։ Ես մի քիչ վերապահումով կմոտենայի նրան, որ մորմոնները քրիստոնեական ուղղություն են, իրանք նաև քրիստոնեական որոշակի ուրեմն մաս ունեն իրանց մեջ, բայց նաև այլ մասեր էլ ունեն։ Օրինակ ինչ։ Օրինակ նաև որոշակի հրեական էլեմենտներ կան, որոշակի իրանց սեփական մոտիվները կան, այսինքն նրանց փրկության ուսմունքը լրիվ տարբեր է, նրանք ինչ տիեզերք են գնում եւ այլն եւ այլն, այսինքն երրորդությունը հստակ չի իրենց մոտ ընդհանրապես։ Համենայն դեպս կարևորն այն է, որ կա քրիստոնեական կոնտեքստում շրջապատում գտնվող ինչ-որ մի ուղղություն, որը նույնպես բազմակնություն ընդունում է, այսինքն դա էլի այդպեսի հստակ ընդունել է, հա, հիմա չի ընդունում։ Գիտեք, ասենք մեր իրականության, եթե հայ իրականության մասին խոսենք, օրինակ նոր այդ այս մոդելը է ընդունվել ոչ օֆիցիալ կերպով, ոչ օֆիցիալ, որովհետև ասենք եղել է, որ երբ որ ընտանիքի կինը շրջաններում շատ տարածված երևույթ է եղել, դա ընտանիքի կինը երեխա չի ունեցել, նա գնացել է եւ այլ կին է բերել իր ամուսնու համար, որից երեխա է ունեցել եւ նրանք երեքով ապրել են մեկ տան մեջ, իհարկե դա եկեղեցով չի վավերացվել եւ քրիստոնեական, բայց դա շատ ավելի կենցաղային եւ դեմոգրաֆիական հարցեր է լուծել իր հերթին։ Միևնույն ժամանակ չմոռանանք, որ մեր ազգային ժողովում մի քանի անգամ տենց կիսակատակ, կիսահումորային նախաձեռնություններ քննարկում է երեխան բազմակնության հետ կապված։ Իհարկե վերջում չհասկացանք դա վերջի վերջո դա կատակ էր, թե մարդիկ իրականում ուզում էին այդ ինչ է կարծում, լուրջ կարելի է այդպիսի հարց քննարկել։ Գուցե այդ ազգային ժողովի պատգամավորների մի մասը ազնիվ էին, որովհետև ասենք կարող է իրենք ունեն ոչ մեկին եւ չէ, ես նկատի ունեմ, քանի որ այ դա միշտ ինձ շատ հետաքրքիր է, որ իսլամի քաղաքակրթությանը մեղադրում են պաստորեն մարդու իրավունքները չպահպանելու մեջ, մարդու իրավունքները խախտելու, նրանք էլ ասում են դա հարաբերական է, չկան այդպիսի համապարփակ մարդու իրավունքներ։ Հիմա սա այ բազմակնությունը վերացնելը, հա, միակնության տարբերակը համարվում է մարդու իրավունքների պահ, այսինքն կինը եւ տղամարդը հավասար են, հետեւապես չպիտի լինի ինչ որ մի ինստիտուցիոնալ համակարգ, որտեղ բազում կանայք ենթարկվում են մի կնոջ, դա այդպիսի տրամաբանություն կա դրա մեջ։ Հայկ, ես զգում եմ, որ դուք ուզում եք ինչ-որ բան ասել։ Ես ուզում եմ ավելացնել այդ բազմակնության հետ կապված, իսլամ ասում է, որ կարող ես ունենալ 4 կին, բայց պայման է դնում, որ պետք է ապահովես բոլորին հավասարապես։ Եթե դու իրավիճակի չես հավասարապես ապահովես, դու իրանք չունես ունենաս այդ 4 կինը։ Բայց հավասարապեսը կարող է նշանակել հավասարապես $100 ամեն մեկին ամսական, կամ հավասարապես ամեն մեկին $10,000 ամսական։ Դե ֆինանսական մասով տենց վերաբերմունքի մասին, եթե նվերես ամ բոլորին, իսկ այդ հարցը կարգավորվում են։ Իսկ իրականում, այո, իրականում պրակտիկ կյանքում ոչ բոլոր մուսուլմանները կարող են այդ նման շքեղությունը ես թույլ տան, դա համար այդ բազմակնությունն էլ մնում է հարաբերական էլ իսլամական հասարակության մեջ։ Այսինքն, եթե մշակույթի քրիստոնեական մասին պատկանող կամ ուղղակի շատ հարուստ անձնավորությունը լինի, դա կին թե տղամարդ, կարող է շատ պարտներներ ունենալ, հա, համակեցության, այսպես ասած, պարտներներ, առանց դա ձևակերպելու եւ այլն, եթե մարդը ավելի աղքատ է, ապա կամ կինը, ապա նրանք ավելի ավանդական, տիպական, հա, միակնության եւ միատղամարդկության համակարգի մեջ են ընկնում։ Այսինքն կապ չունի դա իսլամի հետ, թե կապ իսլամի հետ։ Իսլամ պարզապես կոնկրետ կարգավորում է այդ հարտեսակի հարաբերությունները, ասում է 4 կին, բայց չի ասում, չի համանափակում ավանդական իսլամը հարջերի քանակ։ Կովեսանը թիվան համար ունեն, այսինքն նաև հարցեր կարող է լինել։ Հիմա մյուս հարցը դրա հետ կապված, դա խնդրեմ։ Ես մի բան եմ ուզում ավելացնեմ, նաև ուզում էի անպայման նշել, որ բազմակնությունը իսլամի հետ չի եկել։ Նախաիսլամական Արաբիայում
բազմակնությունը շատ տարածված էր եւ սահմանափակում չկար։ Տղամարդիկ բազմաթիվ կանայք են ունենում եւ այդ կանայք որևէ իրավունք, ժառանգության իրավունք, որևէ տեսակի ձևով պաշտպանված չէին։ Մոհամադի բերած այդ օրենքը մեծ ռեֆորմ էր կանանց վերաբերմունքի տեսակետից, որովհետեւ նրանք իրենց պաշտպանված կացին եւ ժամանակվա համար շատ առաջադիմական։ Շատ առաջադիմական էր եւ այդ առումով Մոհամեդին որոշ իսլամիստ ֆեմինիստներ համարում են ֆեմինիզմ առաջնորդ եւ համարում են որ գենդերային հավասարության ջատագով է եղել եւ կոնտեքստուալ վերլուծություն են անում Ղուրանի եւ ասում են եթե նա 7-րդ դարում այսպիսի ռեֆորմներ է կարողացել անել ապա մենք մուսուլմաններս պիտի շարունակենք նրա այդ ռեֆորմիստ լինելու Ես մի օրինակ եմ ուզում բերել բացառությունը սա իհարկե իսլամի մեջ բայց հետաքրքիր մի ցեղ կա տուարեգներ անունով որոնք ապրում են ուրեմն Աֆրիկայի Մալիի տարածքում հիմնական երեք պետությունների տարածքում կենտրոնական հայտի ավտոմեքենա կա եւ հայտի Հայաստան տարածքում շատ ավելի հայտի հիմա շատերը կիմանան թե այդ ավտոմեքենայի անվանումը որտեղից է գալիս այդ ցեղի անվանումն է որտեղ շատ հետաքրքիր է բայց ընտանիքի ղեկավարը կինն է տղամարդիկ են այնտեղ իրանց դեմքը ծածկում եւ կինն է ընտրում տղամարդուն այդ ցեղի մոտ դա իր պատճառները ունի տվել ցեղի պատմական մատրիարխատ է այո ընդգծված եւ կինը ընտրում է եւ կինն էլ կարող է հրաժարվել այդ տղամարդից մուսուլման այո համակարգ է բայց լրիվ հակառակ տեսանկյունից պատմում է այդ բազմակնություն եւ այլն ուղղակի իսլամը ինչպես դասիկ դա մտել է օրենքի մեջ ամբողջ աշխարհում դա կա կա բազմակնություն, կա եւ հակառակ տարբերակը, ավելի շատ քրիստոնյա աշխարհում կան մուսուլման, որտեղ այս սահմանափակումները շատ խիստ են ու մահվան, ցինեմ սպառնալիքով կարող է կինը թույլ տալ իրան ունենալ մի քանի ամուսին գրանցված կամ չգրանցված։ Դրանք խնդիր չեն, որ ասենք դրանով մենք որոշենք քրիստոնեությունը լավ է, մուսուլմանությունը վատ է։ Այս բարգայում նույնիսկ կարելի ասել, որ իրանք ինչ որտեղ ավելի ազնիվ են, բայց դրանից ելնելով ոչ կարելի ասել, որ մենք պետք է ասենք դրական դրան մոտենանք կամ ու ընդունենք որտեվ իրանք տեսեք գոնե օրենքի մեջ են մցրել մենք եմ մցնենք օրենքի մեջ դա մեր ինքնությունը փոխելու է այսին ես համաձայն եմ որ օրենքը չլինի ու բազմակնությունը չլինի ուրիշները կարող չի համաձայնվեն ինստումը այստեղ խոսակցությունը պետք է նա մասին որ մենք քրիստոնյա ազգ լինելով ասենք հավատացյալ ես հավատացյալ չես ձևակերպած ենք ինչ որ ձևով մենք շատ փոքր ազգ ենք ես հիմա չեմ խոսում ընդհանուր քրիստոնեության մասին ու մենք զգուշ բառը չօգտագործելով բայց մենք պիտի գիտակցենք որ ազդեցությունը շատ մեծ է ես կողմնակից չեմ այն պաստառներին որ կպցնեն Եհովաները եկան չգիտեմ ես արեցին այն չէ բայց պետք է գիտակցել ես լրիվ կողմնակից եմ Սարգսիսի այդ աղոթքի փոխանակելուն Իրանք ինչ ուզում են թող մտածեն, ուզում են թող մտածեն ինքը արդեն մուսուլման է եւ այլն, կարեւորը ինքը ինչա մտածում։ Թե նրանք 7 անգամ իրանք ստիպեին ասելու ինքը դրանից չդառավ մուսուլման, թեև հավանում է այդ մարդկանց ապրելակերպը եւ այլն։ Ինձ համար մի բան կար, օրինակ իմ աշխատանքի վայրում, երբ որ ես աշխատում եմ իրանք հետ, ես ոչ մի խնդիր չունեմ։ Բայց իմ մեջ դրված է ու ես չեմ կարող ասեմ որ ես հենց խիստ քրիստոնյա եմ ու ես ոչ շատ բան չգիտեմ քրիստոնեական մասին եկեղեցի չեմ գնում եւ այլն իմ հակառակ իմ ամբողջ ընկերության եւ ընտանիքին բայց մեր մեջ դրած է այդ բանը երբ որ ես Լոնդոնից թռնում եի Երևան ու ստիպված մեզ ու տարան Ստամբուլով կամ երբ որ ձեր պետչակության մենք տարանք Ստամբուլ իմ մոտ խնդիր կար այդ օթանավը նստել իրանց կողքը իրանց այդ եփած հաց ուտել ես քրիստոն չեմ կարող ասեմ եկեղեցական չի դա դա հավատքի հետ կապ չունի դա մարդկային է շատ դա մեր մեջ տենց դրված կազմակերպված տարածքն է թե որ մեր մեջ է դրված դա բազապես կա դիսկուրսի այդ մեյնստրիմ դիսկուրսը որ այ լավի վատի ելի դա է ազդում այսօրվա այս մեդիա հոսքերի դաշտում որ միշտ այդ էս լսում։ Լավ, ասեմ, ավելացնեմ, շարունակեք, պարոն Քոչարյան։ Ասում են խիղճ հասկացությունը չկա իսլամում այն մակարդակի վրա, որով կա քրիստոնեության մեջ։ Մեղքի հասկացությունը։ Այ այսինքն ինչ որ դրան գումարած ասում են հենց այդ օրինակն էլ բերվեց, որ ասենք եթե Մոհամեդը ինչ որ բան է ասել 15 թե քանի դար առաջ, հա, հիմա ժամանակն է դա փոխվի, բայց չի փոխվել։
այսինքն նորացումը, մոդեռնիզացիան էլ ի տարբերություն քրիստոնեության տեղի չի ունենում։ Այ այդ հարցերի շուրջ կարող եք ինչ-որ բան ասել։ Առիթ եղել է, լի ասել եմ, որ այդ 15 դարը շատ հարաբերական բան է։ Այսինքն մեր համար է դա 15 դար, արդյոք մուսուլմանի համար ժամանակը տենց է չափվում, ոնց որ մենք չափեցինք։ Այդ 7-րդ դարը կարող է հենց 3 էր իր համար։ Այսինքն պրոգրեսը իրենց մոտ ուրիշ ձևի կարող է չափվել կամ ընդհանրապես պրոգրեսի գաղափարախոսություն չլինել այնպես, ինչպես կա քրիստոնեական մշակություն, բայց այդ դեպքում հարց է առաջանում բժշկությունը, սոված չլինել, սովամահ չլինելը, հա, ժամանակակից գյուղատնտեսությունը եւ այլ բոլոր բարիկները, որոնք, այսինքն պրոգրեսը հո այն պատճառով չի, որ այսինքն այս մշակույթը որոշել է, որ դա լավ բան է, դա այն պատճառով է, որ ստիպված պիտի, որպեսզի գոյատևես, պիտի պրոգրես ադապտացվես, հա, դեն ադապտացվես բանջներին, ու ադապտացման տարբեր եղանակներ կան իսլամական հանրությունն էլ, իսկ ինքը դեմ չի գիտության, եթե միշնադարն եք նայում, այդ գիտությունը հենց զարգանում է մուսուլմանական դաշտում, այդ արժեքային դաշտում, որի երթին փոխանցում է Եվրոպային եւ տերնամ Եվրոպայի տրանսֆորմացիան, որ այսինքն հայտնի։ Մյուսը ինչի պետք է չէ, այսինքն դա պրոգրես դիտարկում եք այդ ամենի ձեռբերելը, իսկ մուսուլմանի համար այդ ամեն ինչը կարող լինի վերուս տրված, չէ՞, ի վերջո, այսինքն իր արժեքային համակարգի մեջ այդ Ալլահի կամքի հետ է կապված։ Բայց եթե գիտեք ինչ, այստեղ էս ռացիոնալ եւ իռացիոնալ տարբերությունը, այսինքն ասում է Էշի Մոլան Ասրեդինի անեկդոտն է ասում, ասում է գրեթե սովորել էր արդեն սոված մնալ, 40 օր Էշը սոված էր, գրեթե սովորել էր ափսոս սատկեր։ Հիմա այդ վտանգը չկա արդյոք, երբ իրացիոնալ համարում ես, որ Ալլահը ամեն ինչ կտա։ Այսինքն այս ընդհանացումը իրացիոնալ օրայ, այսինքն մուսուլմանական հասարակության մեջ կա մարդիկ, որոնք տարբեր կերպ են մտածում։ Բայց այն մարդիկ, ովքեր որ ռացիոնալ են մտածում կամ խնդիր չունեն, ուրիշ տեսակի հետ, այսինքն այդտեղ ոնց որ քննարկելու էլ բան չկա, իրանք իրենց համար որոշել են հարաբերության մոդուսը, ոնց են հարաբերվում մնացած աշխարհի հետ։ Այն մենք խոսում ենք այն մարդկանց, ոնց համար այդ իրացիոնալ է, որտեղ այդ է իրանց աշխարհը։ Հասկանալի, այսինքն այդպեսի քրիստոնյաներ նույնպես կարող են։ Քրիստոնյաները կան։ Եղավ, շնորհակալություն, ավաղ պիտի ավարտենք, ժամանակը բավական քիչ է մեր վերսած թեմայի մասշտաբների համեմատ։ Բայց իհարկե քննարկումը շատ հետաքրքիր է եւ երևի թե մի քանի հետեւություններ կարող ենք անել, որ Փառք Աստծո մենք մեր հարևանների հետ, որոնք մեզ այցելում են, բավական բարեկամական կենցաղային մակարդակի վրա բավական բարեկամական հարաբերություններ են կարողանում հաստատել եւ պետք է դա կուլտիվացնել եւ պետք է այդ անհանդուրժողականության հարցերի վերաբերյալ ինչ որ բան անել, որ դրանք չխորանան։ Եվ երկրորդը, որ իսլամը մեր հարևան քաղաքակրթությունը եւ կրոնը եւ մշակույթը ինչքան կարելի խորը պետք է ճանաչել, ըստ երևույթին նրա մեջ կան այն արժեքները, այն բարիքները, որոնք չիմանալու դեպքում եւ սխալներ կարող ես գործել եւ ուղղակի աշխարհայացքդ կլինի ավելի աղքատիկ։ Շնորհակալություն։ Հաղորդումը պատրաստվել է Նիդերլանդների թագավորության արտաքին գործերի նախարարության աջակցությամբ։ Հաղորդման բովանդակության համար պատասխանատու է Եվրասիա համագործակցություն հիմնադրամը։ Այստեղ արտահայտված տեսակետները պարտադիր չէ, որ համընկնեն Նիդերլանդների թագավորության արտաքին գործերի նախարարության տեսակետներին։